հաղթաբար բոլորիս համար անակնկալ կերպով այդ թաքնված հիվանդությունը կամ ուռուցքը գլուխ բարձրացրել էր եւ հակառակ բոլոր ջանքերին, թե բժիշկների, թե մեր, Հովանեսը որոշեց մեկնել։ Եվ հենց այսօր է տեղ ունեցել առավոտյան, այնպես որ կխնդրեմ, որ բոլորով իր առողջության համար չկարողացանք մեր արդարությամբ իրեն ետ բերել, գոնե կարողանանք մեր մեղավոր աղոթներով իրեն երկնքի արքայության խնդրանք ներկայացնել, որ Աստված իր լույսերի մեջ բարի։ Որդեան, թե մեր Իսուս Քրիստոս, ամեն, այդ մեր ուրեքին ձեզ, Եկեք սա արկածն քո, եկեք սա արկածն քո, որպես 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 եկ